բարիվողություններ եւ մուլտիպլիկացիոն բարևներ իմ փոքրիկ հեռուստադիտողներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ քերի մուլտիկնիկը միշտ։ Ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հեռուստներն են ձեզ ողջունում, ապաչի ընկերությունը իր քաղցր ձողիկներով, թխվածքա բլիթներով, կրեկերներով, արևածաղկի սերմներով, էլ որն ասեմ, էլ որ, ողջունում են ապաչիները ձեզ։ Իհարկե, իմ շատ սիրելի փոքրիկներ, մեր բարի քերին է ձեզ ողջունում, ժամապահ քերին, ով գտնվում է այս տեսախցիկի եթերում։ Բարև քերին, փոքրիկները քեզ ողջունում են։ Քերին մեզ այսօր երկար ժամանակ կտա, որպեսզի մեր մշտական հեռուստադիտողներից երկուսի առաջադրանք կատարենք։ Դուք ձեր մատիտները, սպիտակ թղթիկները, նույնիսկ կարող եք կանոններ պահել, կլորիկ անելու համար կարկիններ պահել կամ ամաններ կլորիկ քարակուսի, որպեսզի քարակուսիները, կլորները ձեզ մոտ լավ ստացվեն։ Ասեմ, եթե հիշում եք, մեզ երկու փոքրիկ էին նամակ գրել, ցուցադրել իրենց նկարները եւ խնդրել էին, որպեսզի քերի մուլտիկնիկը իր հաղորդումներից մեկի ժամանակ նկարի մուլտիպլիկացիոն հովազ։ Հովազ։ Ովքեր են նրանք։ Նրանք Շիրակի մարզ գյուղ Արևշատից Վահե եւ Ահարոն Սարգսյաններն են։ Շատ են խնդրել քերի մուլտիկնիկին, որ բոլոր փոքրիկ հեռուստադիտողներին եւ հատկապես երկու եղբայրներին քերի մուլտիկնիկը մուլտիպլիկացիոն երևի հագուստով, բանով, այսպիսի հովազ նկարենք։ Ամենակարևորը պետք է այստեղ դեմքը ճիշտ սովորել նկարել, հետո մարմին արդեն մուլտիպլիկացիոն հագուստ տալ, պոչիկ եւ այլ եւ այլ։ Վերցնում ենք սև կախարդական մատիտը, սիրելի փոքրիկներ։ Նկարում ենք առաջին հերթին մեր հովազի գլուխը։ Ինչպիսի պատկեր ենք նկարելու։ Կետիկներով կարող եմ անել։ Այսպիսի մի պատկեր, 1, հայելու նման կրկնում ենք, 2, հետո այստեղից արդեն գլուխը նկարելուց հետո նկարում ենք դունչիկը, ուշադրություն։ Տեսակ, ինչ ստացես, այս գծիկները կարող եք արդեն միացնել իրար, վերևի հատվածում քիթիկն ենք նկարելու, այստեղ։ Գծիկով քիչնենք ներքև, ահա, այստեղ քիթիկը կշարունակենք, հիմա պետք է արդեն բերանիկը ընդգծել և ներքևի կզակը, ուշադրություն, սևով կներքեմ, այս մասը, հետո զիգզագաձև գծիկով կնկարեմ մեր հովասի կզակը։ Քիթիկը այսպես կառանձնացնենք փայլիկով։ Հիմա տեսեք, քիթիկից վերև արդեն որ բարձրանում է, աչքերը ոչ թե մեր հովազի կլոր ենք նկարելու, ձվաձև կամ կիսակլոր, ուղղակի տերևիկի նման ենք նկարելու։ Ուշադրություն, այս մասից տերևիկի նման մի պատկեր ենք նկարելու։ Օփ, նույնը աչաչքը, տերևիկի նման այսպիսի մի պատկեր։ Եթե կլորիկ անենք, մեծ կլորիկ անենք, այստեղ էլ կլորիկ, թողնենք սպիտակ, իսկ կողքերը ներկենք սևով, սիրելի փոքրիկ բարեկամներ, այսպես, տեսեք ինչ աչքեր դարձավ, ջղայն, մի քիչ էլ բարկացած, վերևում սևիկ, 1, 2, ունքերը չենք մոռանում նկարել, այսպիսի ունքեր ենք նկարելու, դեպի ձախ կոր ու աչ փոքրիկ, գծիկ այսպես, տեսակ, դեպի աչ կոր գծիկ ու ձախ փոքրիկ կոր գծիկ այսպես, այսպես, հիմա մազի թելիկներ այստեղ, լավ է, ոչ է, կարծես թե կերպարը ստանում ենք, տեսեք, այս նկարն էլ, սիրելի փոքրիկ բարեկամներ, մեր ապաչի ընկերության կողմից հայտարարված մրցույթին կմասնակցի, բայց որ փոքրիկները պետք է մասնակցեն, քանի որ ինքը մի քիչ բարդ նկար է, պետք է շատ աշխատել ռետինե ջնջոցով եւ այլն եւ այլն, մենք կհայտարարենք 5-ից 12 տարեկան փոքրիկները, եթե այս հերոսին նկարեն, լավ նկարեն, մի փոքրիկ էլ պատմություն հորինեն եւ ուղարկեն քերի մուլտիկնիկին, գուցե հաղթող ճանաչվեն եւ մեր ապաչիի կողմից ստանան հավաքածուններ համեղ ու անպայման նկարանվեն մուլտիկնիկ հաղորդման մեջ։ Այսպես ուրեմն, սիրելի փոքրիկներ, ականջներն ենք նկարում այստեղից, 1, 2, ականջներին խորություն կտանք, 1, 2, հիմա ես խալիկներ պետք է տամ, եթե հիշում եք, հովազները սև խալիկներ ունեն իրենց մարմինների վրա, գլուխը կնկարենք այդպես սև խալիկներով, հետո կանցնենք մարմնին, ականջին խորքը սևով եմ ներկելու, ուշադրություն, ինչ ենք անում,
ականջների շերտիկները հիշեք, սպիտակ ենք թողնելու։ Հիմա արդեն պետք է խալիկները նկարենք, այսպես, փոքր։ Մի քիչ բարդ է, բայց պետք է աշխատել։ Այ, այսպես, կարծես թե ստացվում է մեզ մոտ, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Դուք էլ այսպիսի խալիկներ կարող եք նկարել։ Կետիկներ դունչիկի վրա, 1, 2, 3, 1, 2, 3, ու բեխիկները, այսպես աջ և ձախ, 1, 2, 3, 1, 2, 3, մեր հովազը պատրաստ է, հիմա տեսնենք ինչ մուլտիպլիկացիոն կերպար ենք նրան դարձնելու։ Երևի թե այսպես, ուսերը վեր քաշած, դե ձեզ համար մի քիչ բարդություն չեմ առաջացնի, այստեղից կնկարեմ մարմինը, դու կարող ես ձեռքերը բաց նկարել, ուղղակի մի փոքր թեթևացնում եմ ձեր հոգսը, որպեսզի թաթիկները չնկարեք, երևի թե ոտքերը, օ, ներեցեք ձեռքերը, կգտնվի ետևում, ետևի մասում։ Այստեղ կոճակ, կնկարենք ոտքերը, մուլտիպլիկացիոն։ Սա էլ տաբատը, հիմա ոտքերը, առանց կոշիկների կնկարենք։ Մատիկները 1, 2, 3, և պատրաստ։ Իսկ հիմա պոչիկն ենք նկարելու, սիրելի փոքրիկներ։ Այ, այսպես, այ պոչիկի վրա էլ պետք է խալիկներ լինեն։ Սև խալիկներ եմ նկարում, եթե նկատում եք։ Փոքրիկ կետիկներ էլ կան, վերջ իմ լավ բարեկամներ, մեր հովազը մուլտիպլիկացիոն պատրաստ է, մի քանի խալիկներ ոտքերի վրա։ Այստեղ ճոնքերը, և վերջ, պատրաստ է մեր հովազը, եկեք հովազին ներկենք, նոր արդեն կմտացենք հակուստը ինչ գույնով ներկել, տեսեք, բաց նարնջա գույն եմ ներկելու մեր հովազին, ականջները սպիտակ եմ թողնելու, իմ լավ բարեկամներ, այսպես ուրեմ, ընդգծում եմ, նույնիսկ դուն չիկն եմ սպիտակ թողնել մի փոքր ընդգծելով, ուղակի, այ, այսպես, Քիչիկն էլ կարող ենք սպիտակ թողնել, տեսեք ինչ մուլտիպլիկացիոն գեղեցիկ հովազ ստացանք ձեզ հետ միասին, իմ լավ բարեկամներ, հիմա պոչիկը էլի ներկում ենք, ներքևի և ձախակողմյա հատվածը մուկ, այդպես նարնջագույն կներկենք, սպիտակ թողված հատվածները դեղին, այսպես, Քիչիկը դեղին եմ ներկում, ձախակողմի հատվածից, դունչիկը նույնպես, ականջների այս մասը դեղին, ու ականջները սպիտակ ենք թողնելու, հիմա ոտքերին անցնենք, նարնջագույն, իսկ մատիկները արդեն սպիտակ թող մնան։ Շատ լավ է, հակուստը, շապիկը կանաչ եմ ներկելու, մի քիչ թող գունեղ երևա, հիմա ընդգծում ենք պատկերը իմ փոքրիկ բարեկամներ, նոր արդեն ներկում, այսպես ուրեմն, շատ լավ է, ես գիտեմ հենց այս պահին մեր տաղանդավոր փոքրիկները քերի մուլտիկնիկի հետ նկարում են մեր այս հովազին մուլտիպլիկացիոն, եթե նկարտում եք, թևիկի մեկը հաստ է, մեկը բարակ, դուք ռետինե ջնջոց ունեք, սիրելի փոքրիկ բարեկամներ, կարող եք ջնջել, կամ մյուս թևիկը հաստացնել, կամ էլ մյուս թևիկը բարակացնել, ես վարպետ մատիտով եմ աշխատում, եթե ինչ-որ մի բան ծուր է ստացում, արդեն ուղղել անհնար է, այդ դրա համար եմ ցանկանում, որպեսզի դուք մատիտով աշխատեք, և կարողանաք ուղղել, մուկ կանաչ մատիտով կոճակներն ենք ներկում, այսպես,
Գծիկ, լավ է տաբատ, տաբատ ուզում եմ կարմիր ներկել, ինչ կարծիք եք, թող կունեղ լինի, տես է կարմիր մատիտով ես եսպես ընդգծելու եմ տաբատը, որպեսի գծիկներից դուրս չգանք, ընդգծեցինք, այ հիմա կարող ենք առանց գծիկներից դուրս գալու, ներկենք տաբատը, շալվարը, ինչպես մեծերն են ասում, եսպես գնացինք առաջ, այս աչակողմյան մասը կարող եք մի փոքր սպիտակ թողնել, ինչու, որպեսի տաբատի թևիկները կլորանան, եսպես ուրեմը էլ ինչ ենք անում, եսպես կարմիրը դնում ենք այստեղ, դու գալիս ես այստեղ, ինձ ինչ գույն է պետք, մուկ կանաչ, հասկանալի է, ուրեմը մուկ կանաչը այստեղ է, խոտիկները էլի ընդգծելով ոտքի թաթիկները որպեսի սպիտակ, Երևան, տեսեք, մուկ կանաչ մատիտով մարգագետինն ենք ներկում, էլի ընդգծելով պատկերները, պատկերները երբ որ ընդգծում եք սիրելի փոքրիկներ, քերի ինչքան ժամանակ է, ոո, քերին ասում է շտապիր, մեզ 3 րոպե ժամանակ է մնացել մինչ մուլտաշխար գնալը, երբ որ ընդգծում եք սպիտակ ավելի լավ է երևում, և ավելի հեշտ եք ներկում, տեսեք արդեն ընդգծելուց հետո կարելի ամբողջովին մարգագետինը շատ արագ կանաչով ներկել, այսպես շարունակ, դե դուք կարող եք ծաղիկներ էլ նկարել, բնություններ, ինչպես ցանկանաք, դե երկինքն էլ բաց կապույտ ենք ներկելու, ինչու, որպեսի սպիտակ ականջները, սիրելի փոքրիկներ, սպիտակ թղթիկից կարողանաք անջատել, այսպես, վերջ, տեսակ, երկինքն էլ կապույտ ներկեցինք, մեր հերոսը ավելի ընդգծվեց, վերջ, մեր մշտական հեռուստադիտողներ Վահե և Ահարոն Սարգսյանների առաջադրանքով նկարեցինք մուլտիպլիկացիոն, Հովաս, այն մասնակցում է ապաչիի մրցույթին, ես ասացի 5-ից մինչև 12 տարեկան փոքրիկները, ովքեր լավ նկարեն, տան մասնագիտություն, գուցե մի փոքրիկ պատմություն հորինեն, նկարեն և ուղարկեն քերի մուլտիպնիկին, ապաչիները կընտրեն լավագույն 4, պատկերացնում եք, լավ 5 հաղթողներին կընտրեն, ես կզանգահարեմ, գրավիրեմ իմ արվեստանոց և դուք մեր ապաչի ընկերության կողմից կստանաք այսպիսի համեղ հավաքածու, ամեն ինչ կա այնտեղ, ապաչիներ, այ, իսկ որպիսի ձեր նկարները հասնեն քերի մուլտիկնիկին, ես հիշեցնում եմ մեր ամփոփող հասցեն, քաղաք Երևան, Ալլի Խանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդմանը, վերջ, իսկ դուք սիրելի ծնողներ, անպայման ձեր փոքրիկների համար բաժանորդագրվեք մուլտիկնիկ յութուբյան էջին, ենտեղ լիքը սովորելու բաներ կան, այսքան այսօրվա համար, ժամապահ քերին, մեր մուլտիպլիկացիոն Հովազը, մուլտաշխարի բոլոր հերոսները, ապաչի ընկերությունը և քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ հանդիպելու ակնկալիքով, ալբուլդը։ Bop-a-zip-bop, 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 bop-a-zip-bop.